Թարթարները պատմության մեջ կմնան որպես արդարներ։ Սրանց մեղքը իրանց վիզը, նոր որ ասեցին, որ երեք մեղավորները եւ այլը սենց են ասում։ 150 հազար բնակիչ տեղահանած, 5-7 հազար ոսկե սերունդը հողի տակ դրած, Եռաբլուրը պանթեոն սարքած, մարդկանց սովամահ են անում, դատեն, ճիշտ դատեն անում։ Մեր բոլոր դատավորները կաշառակեր, վախկոտ, սրիկա, թշվառ, անուսում, ես դրանց անուսում եմ ասում։ Դե նորից էլ ասեմ, ինտելիգենցիա չունենք, ստեղ դուք մի տեսաք մեր բանից։ Ուրեմն մենք ոչ մեկը չունենք։ Մենք ոչ մեկը չունենք, այս թշվառներս ենք մենակ։ Թքեմ բոլորի վրա, անգամ եմ թքել։ Ով մեր կողմից չի, ով եթե մեր կողմից լինեին մարդիկ, մեր կողքը լինեին, հազարներ պիտի ստե ամբողջ Հայաստանը պիտի հավաքված լիներ։ Եթե ստեղ չեն, ուրեմն թուրք են։ Սա թուրքի հրամանն է։ Ստե հայկական ոչինչ չկա։ Նիկոլ Ալիևը այնտեղ թելադրում է, ինքն է կատարում է։ Կամակատար է, ժողովուրդ, գնում ենք թուրքացման, ես չեմ վախենում։ Ես նորից եմ ասում, ես այնտեղ ապրել եմ, գիտեմ թուրքերը մեզ թուրքացնելու են։ Մեզ թուրքացնելու են վաղը, մյուս օրը երիտասարդ դպրոցները թուրքական լեզու են մտցնելու, հեսա կտեսնաք։ Ես գիտեմ նրանց պատմությունը, ես գիտեմ նրանց գրականությունը, նրանց աշխարհագրությունը։ Ոչնչից պետություն ստեղծեցին։ Ու մեր պետությունը կամաց-կամաց եկել է, դառել այսքան, ոչ մեկ ուշադրություն չի դարձնում։ Ինչի մենք ղեկավարություն չունենք, ինքը միայն ու միայն էս ոչլոտը մնում է, որպես նրանց կամակատարն է, որպեսզի մնա իր այդ աթոռի վրա։ Այդ սոսնձված ոչլոտը, ինքը չի մենակ ոչլոտ։ Սրանք ղեկավարում են դինաստիայի, սրանց դինաստիա ասելը մեղք է։ Սրանք ընտանյոք հանդերձ են, կեղտոտ կնգա հետ են, ոչլոտ կնգա հետ, ղեկավարում են այս երկիրը։ Մենք մեղք ենք, ողբամ քեզ Հայաստան, որ քո ղեկավարը Նիկոլն ու Աննան են։ Միջալոց ասեմ, մեկը ինձ խնդրել է, ասել է, Աննա Էրատոյին ասեն, Էրատոն։ Էրատոն լավից վատից թագուհի ա եղել։ Էրատոն թագուհի ա եղել։ Էրատո իրան չասեն։ Ինքը ունի անուն, որը վաստակել ա Ղարաբաղում։ Ինքը կոչվում ա բանկեր շլյուխա։ Այսինքն, հա, ինչ կա այն եմ ասում, մի բան արեք, ախայն գրեք, թող ինձ բան բռնեն տանեն, ես ոչ մի բան, ինչ ունեմ կորցնելու, ինչ ունեմ կորցրել եմ, տղայիս կորցրել եմ, հայրենիքներ, երեք հայրենիքս կորցրել եմ, ինչի պիտի չասեմ բունկեր շլյուխա, բունկեր շլյուխա ա, բունկեր պոռնիկ, այսինքն հայերենը թարգմանած, տենց էլ կգրենք, եթե նա հայրենիքը ծախել ա, 150 բնակչությանը ցեղասպանել ա, վառել ա ժողովրդին, ուղարկել ստեղ սոված ման են գալիս, գաղթական են դառել, բոլորը գաղթում են, էլի ինչ կարելի ասել։ Նրան ասում եմ, էլ էրատո չասեք, էրատոն թագուհի ա, եթե ասենք, ես իմ նկարը գցել եմ բանի մեջ, Սոցիալական ցանց։ Սոցիալական ցանց, բանին, տղայիս հետ նույն օրն ա ծնվել Մոնթեի հետ։ Մոնթեի նկարը հանել են։ Եթե չջնջեն, էսա Մոնթեի ու բանի նկարները բերել են։ Եթե չջնջեն, խնդրում եմ։